Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Այս երկիրը, մեր հարազատ երկիրը, մենք փրկել ենք բռնապետությունից, մենք պետք է փրկենք նաև աղքատությունից, որովհետև աղքատությունը նույնքան վտանգավոր է, այնքան բռնապետությունը, եւ աղքատությունն ու բռնապետությունը իրանք հարազատ ընկերներ են, եղբայրներ են, որովհետև բռնապետություն հաստատվում է այն երկրներում, որտեղ աղքատություն կա, եւ բռնապետությունը հիմնվում է աղքատության վրա, մարդկանց խեղճության վրա, մարդկանց անօգտականության վրա։ Հայաստանի քաղաքացին խեղճ չի, Հայաստանի քաղաքացին հզոր է, եւ դուք հզոր եք, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ ամեն օրվա հետ դուք ավելի դուխով լինեք, ավելի հզոր լինեք, ավելի հարուստ լինեք եւ ավելի լավ ապրեք։ Ես էլ ձեր վրա եմ հույս տնում, մենք իրար հետ, դու կարող եք այո իմ վրա հույս տնել, ժողովրդյան, այս ընթացքում, եւ ինչ որ մենք պարտավորվել ենք անելու ենք, մենք ազնիվ եւ անմնացոր ծառայելու ենք, չկասկածեք դրանում, ազնիվ եւ անմնացոր ծառայելու ենք, որովհետեւ գիտեք ինչու, որովհետեւ մենք ձեզ սիրում ենք, մենք պարտավորված ենք զգում ձեր առաջ, մենք հպարտանում ենք ձեզանով, որովհետև մենք վստահ ենք, որ մեր երեխաները պետք է այսօր էլ ապրում են ազատ եւ երջանիկ Հայաստանում, բայց պետք է ապրեն նաեւ տնտեսապես, քաղաքականապես բոլոր առումներով հզոր Հայաստանում։ Այսա պատճառը, որ մեր կարգախոսը հետեւյալն է. երջանիկ անհատ հոգատար հանրություն, հզոր պետություն, երջանիկ անհատ հոգատար հանրություն, հզոր պետություն։ Thank you.